Մենք հասկացել ենք Ռուսաստանի դիրքորոշումը կոնկրետ այս պատերազմում եւ Ալեքսանդրապոլի պայմանագիրը կնքման հարցում, ինչը իհարկե հետագայում ցույց տամ, որ նրանք այլ կերպ են մեկնաբանում։ Բայց օրինակ կա կարծիք, որ արևմուտքը շատ չեզոք դիրք գրավեց այս պատերազմի ժամանակ եւ ոչնչով չօգնեց Հայաստանին, եւ անգամ Ալեքսանդր Խատիսյանը մինչ այդ երկու անգամ դիմել ազգերի լիգային, որպեսզի Հայաստանը ընդունեն որպես ազգերի լիգայի անդամ պետություն, սակայն պատճառաբանելով, որ Հայաստանը դեռևս Վուտրովիլսնի իրավարար վճիռը կայացված չէ եւ Հայաստանի սահմանները գծված չեն, հստակեցված չեն, Հայաստանը չի կարող մտնել ազգերի լիգա որպես պետություն, եւ հենց սրանից ելնելով էլ, սա պահելով իրենց համար իբրև թե որպես փաստարկ, նրանք հետագայում մերժեցին Խատիսյանի դիմումը ազգերի լիգային օգնություն խնդրելու այս պատերազմում Հայաստանի համար։ Գիտեք, շատ հետաքրքիր դրամաբանությունն են այդ սովետահայ եւ նրան ժառանգող պատմաբանները մեղադրում են արևմուտքին, գուցե իրավացորեն են դրանք անդրադառնանք, որ ինքը չեկավ օգնելու ռուսների ու թուրքերի դավադրությամբ հարված պատերազմում։ Ուրեմն հատ նախ առաջինը դատապարտեք ռուսներին, որը կրկնում եմ, Էնվեր Փաշայի դեկան համաձայնության տվեցին զենք, զինամթերք, ամեն ինչ տվեցին, եւ դրանից հետո Էնվերը Մոսկվայից ուր գնաց, գնաց Բաքու, հայտնի արևելքի ժողովրդների առաջին համաժողովրդի ժամանակ, ուրեմն մասնակիցների ամենամեծ թիվը ովքեր էին Բաքվում, այ բոլշևիկները, եթե Բաքվում Էրդողան ասեց, այստեղ թևածում է Էնվեր Փաշայի ոգին, հիշում եք շկերտի ժամանակ, դեկտեմբեր, կարծեմ 9-ներ, հենց էս շատ բանա, ինչի ասեց, որտեվ այո Էնվեր Փաշան գնացել էր Բաքու 20 թվականին, հանել էր իր թուրը, ասել էր ես երդվում եմ այս թուրի վրա, որ կոչնչացնեմ իմպերիալիզմի շնիկ Հայաստանը, եւ հայ բոլշևիկները ծափ են տվել, ռուս բոլշևիկները ծափ են տվել, Ռադեկներ ընդեղ ղեկավարում, Զինովևներ, Կոմինտերնի ղեկավարը, դա Կոմինտերնի կողմից կազմակերպված համաժողով էր, եւ ասել, որ օրինակի համար հայերը հիմա էլ են մեկ-մեկ այդ ձեւում լեզու գտնեն ռուսների հետ, ոչ թե լեզու գտնեն, եթե իրենք թուրքերի հետ լեզու են գտել, շահերը համապատասխանում են, ոչ այն ժամանակ կարող էին լեզու գտնել, ոչ էլ հիմա, եւ այդ տեղի արևելքի ժողովրդների առաջ եւ միակ, իսկ ինչու միակ, որտեղ այդ արևելքի ժողովրդները իսկույն երես թեկեցին ռուսներից համաժողը, որն էլ աջորդեց այդ պատերազմ եւ այլն։ Հետևաբար, այո, ազգերի լիգան չի ընդունել Հայաստանին, որտեղ ազգերի լիգայի որոշումները կայացվում էին քվյարկությամբ, բազմաթիվ ժամանակ 50 թե 52 երկիր էր, եւ ելի 2-րդ քվյարություն, որը չէր լինի։ Բայց տեսեք, նույն միացյալ նահանգները, որոնք չկարողացան մանդատ ստանձնել, եւ դա հայտնի փաստ է, հենց նույն ազգերի լիգայի Ամերիկայի անդամ չլնելուց 50 միլիոն դոլարի արտոնյալ վարկ տվեցին մեզ, այս հրամասին չեն խոսում։ Մենք այսօր ենք ասում, չի ասում են ՆԱՏՕ-ի անդամ չեք կարող դառնալ, բայց ո՞վ է ուզում ՆԱՏՕ-ի անդամ դառնալ, այսինքն իրենք մեր առջև կեղծ նպատակներ են դնում, եւ հետո դրա դեմ պայքարում են, կամ ասում են Ամերիկայի զորքերը չեն հո չեն գալու Հայաստան, բայց իհարկե մենք չենք ասում Ամերիկայի զորքերը գան Հայաստան, մենք ասում ենք Ամերիկայի հետ կարգավիճակ ձեռք բերենք, որպեսզի այ ոնց որ այն ժամանակ 50 միլիոն, իսկ այսօրվա գնով դառնում է 2 միլիարդ դոլարի օգնություն պետք է գար Հայաստան, որից 12 միլիոն հասցրես տալ, զենք, զինամթերք, այսպես ոչինչ չի արել, ոչ ոչինչ չի արել, բայց զենքը որտեղից էր գալի, բայց սնունդը, որ ծորենը գալիս էր, այդ իրենք կարողա չգիտենք, չբանբան, ես պիտի հրապարակեմ այդ փաստաթղթերը, նավ առ նավ, կիլոգրամ առ կիլոգրամ գրված է ցուցակները, թե ինչ օգնություն է եկել, որ ամսաթվին է եկել, ինչքան վրացիներն են թալանել, ինչքան տրվել է իրանց, եւ թալան, եւ օրինական, եւ անօրինական, ինչքան Հայաստանում են թալանել հայ պաշտոնյաները, էլի ինչքան մնացել է, օրինակ նույն կարսը, երբ որ թողեցին հայերը փախան, բա կարսում այդ ամերիկյան պայեսները կար, այդ հսկայական սնունդը ամբողջը մնաց, ինչպես հիմա այս փախուստի ժամանակ պատերազմի 44 օրյա հսկայական զինամթերքերի եւ սնունդների պայեսը մնաց, թող մնաց Հարստան, Շուշիում քանի տասնյակ հազար տոննա ալուր կար կուտակված եւ մնաց թուրքերին, այս այդ ամբողջը եղել է նույնը կարսի ու շուշիի պատմությունն է, մի անարի կամրոցել շուշիներ,
նույն ձևով էլ ուղղակի տարբերությունն է նա, որ Շուշիում գոնե հայ զինվորը փորձեց դիմադրել, չկարողացա, որտեվ ամեն ինչ շատ սխալ էր կազմակերպած, եւ թերևս, չգիտեմ, թերևս նաեւ ինչ որ դավադրություն կար, իսկ կարծում եմ ընդհանրապես միայն դավադրություն էր, բացառությամբ 4-ը հայ սպայի, որոնք ինքնասպանություն գործեցին, այդ խայտառակությունը չտանելով, ըստ էության զինվորները չկռվեցին, սա հետաքրքիր է, տեսեք, կարսի անկման ժամանակ 4-ը հայ սպայի ինքնասպանություն գործեց, Շուշի անկման ժամանակ ոչ մի հայ սպայի ինքնասպանություն չի գործել, ոչ մի ղեկավար, ոչ ոք անգամ հրաժարական չեն տվել, ոչ ոք չի պատժվել, քաղաքացիական ղեկավարությունը զինվորականներին է մեղադրում, զինվոր քաղաքացիական, բայց ոչ մի կողմից էլ պատժվող չկա, այն ժամանակ կոնե սպայական պատիվ կար, ասենք հայտնին այդ գնդապետ Մազմանովի երկնա, այնտեղ, բայց ուրիշներն էլ եւս եղել են, ուղղակի Մազմանովն ավելի շատ հայտնի է, ասածս որն է տեղի ա ունեցել, հիսա պետք է հասկանանք հենց Ալեքսանդրապոլի պայմանագիրը հասկանալու համար, պիտի նախընթացը հասկանանք, որպիսի կարողանանք ճիշտ վերլուծությունը, իսկ նախընթացը հետևյալ էր, պատերազմը հրահարվել էր, հատուկ հայերին պարտության մատնելու համար, ամեն ինչ ալ էր պարտության մատնվելու համար, որպիսի չարյաց փոքրագույնի դրամաբանությամբ հայերը ընդունեն ռուսական իշխանությունը եւ այն բանակը, որը ջարդեցին Զանգեզուրում, դիմավորեին դրոշներով եւ ուրաներով։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։